Իմ մոտ միշտ հարց է առաջանում, թե այդ ինչն է հիմքում այդ նախկինների նույնացումը։ Պետք է, չէ՞, այդ հարցը առաջանա։ Բնավորությամբ լրիվ տարբեր ենք երեք նախկին նախագահները։ Եթե հնարավոր է երեք տարբեր իրարից շատ հեռու սենց մարդիկ հորինել, ապա մենք այդ երեք նախագահներն ենք՝ Տեր-Պետրոսյան, ես եւ Սերժ Սարգսյանը։ Լրիվ տարբեր ենք բնավորություններով։ Հայացքներով եւս լրիվ տարբեր ենք։ Աշխատանքի ոճով եւս լրիվ տարբեր ենք։ Մեր աշխատած տարիների արդյունավետությամբ եւս լրիվ տարբեր ենք։ Թիմային տեսանկյունից եւս լրիվ տարբեր ենք։ Ի՞նչն է մեզ միայն միացնում։ Մեր աշխատանքային գրքույկում գրած, որ նախագահ ենք եղել։ Ուրիշ բան մեզ չի միացնում։ Ու չեմ ասում ով է լավ, վատ, լավ, վատի մասին չի։ Ոչ, տարբեր ենք։ Հիմա լավ, եթե միայն այն հանգամանքը, որ աշխատել ենք նախագահ, բավարար է, սենց նույնացնել եւ ասել դուք սենց փաթեթային, դուք չպիտի մասնակցեք, որովհետեւ եւ այլ եւ այլ, եկեք մի հատ մտածենք, ասենք բոլոր նախարարները չպիտի մասնակցեն, որովհետեւ նախարարներ են եղել։ Բոլոր պատգամավորները չպիտի մասնակցեն, պատգամավորներ են եղել։ Բոլոր օմբուդսմենները չպետք է մասնակցեն, որովհետեւ օմբուդսմեններ են եղել։ Եվ այսպես շարունակ։ Սա նորմալ է։ Իհարկե նորմալ չի։